Բարև ձեզ, բարև։ Հերոսներ ծնվում են հայ մորից, լուր ցավում է հողը հայրենի, օրհնելով իր քաջ ցավակների, հայրենիքը որպես աղոթում է, անփորձանք լինես այոց ինվոր, քո խիզախ անունը մեր սրտում է, մեր օրյա հերոսն ես Բարև ձեզ։ հայ զինվոր, կյանքդ զոհեցիր հանուն կյանքի, խաչ դարձար գավթում հայոց վանքի, քո հավատքն ուժերը թշնամուց, Բարև ձեզ, երկը կոչվում է Բալադ զինվորի մասին, երաժշտությունը գրվել է Ռիտա Ալեքսանդրովնայի կողմից, ողջույններ ձեզ։ խաչ դարձար գավթում հայոց վանքի, հայրենիքը որպես աղոթում է, անփորձանք լինես այոց ինվոր, քո Այո, Ռիտա Սարգսյանն է գրել։ անունը մեր սրտում է, մեր օրյա հերոսն ես փառավոր, հայրենիքը որպես աղոթում է, Տեր Աստված հեռու գույն գնդակից, մեր խաղաղ գիշերը քո ձեռքում է, հայ զինվոր, Добрый вечер։ բարդ մեր բանակի, հայ զինվոր, Ոչ մեկի սիրտը չկանգնի ու ոչ մեկ չասի տեղս չեմ գտնում։ Մեր տեղը Հայաստանի Հանրապետությունն է ու մեր տեղը Արցախի Հանրապետությունն է։ Ու թող կանգնի Դավաճանի սիրտը ու իր աննասուն կնգավ այն մնացած ու այս տենց եմ խոսալու։ Մեկը տիշ չգրի ոնց խոսամ ու մեկը տիշ չասի թե ես ինչ անեմ։ Ում թվում է ես պետք է ինչ-որ տենց relax ես կոմենտում, ես ես կարամ relaxation-ի դասեր տամ, որտեվ ձեր մոտ չի ստացվում ճիշտ ժամանակին, ճիշտ գործընթացների հանդեպ, ճիշտ ռեակցիա ունենալ ու դրա պատճառով մենք ունենում ենք պատմության սխալ էջեր։ Ես ձեզ պետք է դաս տամ, մեկը չփորձվի։ Կամ հետս գնում ենք մարտի, կամ էլ նստեք ու լաց եղեք, մի հատ ողբ չլսեմ։ Տեր Աստված Ես ուրիշ ձև չունեմ խոսալու, որտեղ վիճակը սենց է։ քո խիզախ անունը մեր սրտում է, հայ զինվոր, անպարտ մեր բանակի, հայրենիքը որպես աղոթում է, Տեր Աստված հեռու գույն գնդակից, մեր խաղաղ գիշերը քո ձեռքում է, հայ զինվոր, անպարտ մեր բանակի, Έλα εδώ, έλα, έλα εδώ։ Հրաշալի կատարում Սվանա Ռուբինյանի կողմից, Ռուբենյան, sorry, ոչ մի ողբ, որովհետև մենք պարտավոր ենք այն Շուշին, որի կերտման գործում
հսկայածավալ ներդրում էր իրականացրել Ռիտա Ալեքսանդրովնա Սարգսյանը, մենք այդ Շուշին մենք ծաղկեցնելու ենք։ Եվ մեր Շուշվա հրապարակում ծածանվելու է Հայաստանի Հանրապետության եւ ծածանվելու է Արցախի Հանրապետության դրոշը, որովհետեւ լույսը միշտ հաղթում է խավարին։ Ով պատրաստ չի գնալ դեպի այդ լույսը, թող նստի եւ սգա, եւ թող այդ սգացողները չխանգարեն լույսի հետևից աննկուն գնացողներին, խնդրում եմ, ում համար սա չափազանց ծանր է, չեք կարող, էսեք, ենեք, ոչ էլ միացեք։ Հազարամ բլբուլի հեքիաթը դժողքից, երբ որ դուրս են գալիս հերոսները, բարի ուժերը իրենց տվել էին ամեն ինչ եւ կծիկ դերցանի, որ բացվում էր եւ այդ թելը իրենց ուղղորդում էր, փոքրիկ հույսի թել, դժողքի խավարից եւ այդ թելն էին նրանք հետևում եւ տվել էր ձեթի մեջ թաթախված բամբակի կտորներ, որ հերոսները պետք է խցկեն իրենց ականջները եւ հեծնեին բազում փորձություններից հետո իրենց համար արժանի համարած բարի ուժերի կողմից նժույգին եւ միասին դուրս ելնեին դժողքից եւ բամբակի մեջ թաթախված զեթի մեջ թաթախված բամբակները ականջին դրած ասում էին դժողքի անասունները եւ հայիվանները եւ դավաճանները կվոռնան եւ կսպառնան եւ կհայհոյեն որտեւ իրանք ստեղծված են խուճուճի մութ տեղերը մտած գրզոների, լվիկների եւ մնացածների զոմբո ֆաբրիկաներից, որոնք իրենք ստեղծված են բրիտանական թուրքական հատուկ ծառայություններից, որպեսզի հայազգը կուրանա եւ պարակտվի, այտենց կհայոյեին ու կվոռնային, ու կհագնեին կեղծ համազգեստ, Չինաստանից բերած, լվիկի գրզոյի աննասուն թիկնազորները ու մնացած աննասունների թիկնազորները, ու ձեզ կսպառնային, որտեղ իրանք չինական են, իրանք ֆեյք են, ու իրանք կվոռնան, ու իրանք ձեզ կսպառնան, ու եզի հայվանություններ կանեն, ու խուճուճի մոտ տնգլ կգնա ու կմատնի կառավարական շենք սյամոն, աննասուն իժոն, ու մնացած աննասունները, որտեղ հայրենը վաճառ են, ու երեկոյան սքեմի տակ, ամերիկյան դեսպանու հետ կհանդիպի Արմենը Սարգսյան, ոնց փրկեմ տադու պայտած տրուբեքը, ֆեյք հրաժարականների պարատ կազմակերպելով հայազգի համար, բայց հերոսները նժույգի վրա հայցնած միայն մեկ ուղղություն ունեին, այդ մեկ լույսի թելը, որը իրենց տանում էր դեպի երկիր դրախտավայր Հայաստան, որովհետև երկիր դրախտավայր Հայաստանի մուտքը թուլականների, այն լացկանների, ողբացողների ու մնացածների համար բաց չի, մայր հայրենիքը ձեզ կանչում է միանալու, որպեսի թուրք աննասունի գլուխը ջախջախես ու թույլ չտաս, որ մեկ ընդմիշտ ջնջի քո հայրենիքը քարտեզի վրայից։ Ով որ այսօր ուզում է մեդիտացիաներով եւ ռիլաքսեյշնով ուրեմն զբաղվի, որտեղ հավես չունի այդ ռետիրով ջնջելու պրոցեսները, կանխելու նստեք ձեր տանը։ Ուստեղ հավեսի խնդիր չի, արժանապատվության, քո պատմական ինքնակենսագրությունը հասկանալու, քո ժառանգությանը տեր կանգնելու խնդիրը, պետք է լավ պարապած լնես, 5000-ամյա պատմությունը վերցնես ուսերիդ ու գնաս առաջ։ Ու եթե քրիստոնյա ես, դու շատ լավ գիտես, որ կա էսկատոլոգիա, the end of times, որ այսենց անտիխրիստը խուճուժներով, իժոներով, բրիտանական մասոնական օթյակի փուսկիլավոր գուլպաներով, յուբկեքով ու չգիտեմ այս շություններով համայված Արմեն Սարգսյանների խավերը, ամեն ինչ պետք է անեն, որ գա այդ հակաքրիստոնեության ոգին եւ իշխի աշխարհին։ Բայց կա աստվածատուր, հայկատուր Հայաստանը, եւ կա աստվածատուր, հայկատուր Հայաստան, որը իր ուղղափառ եւ մյուս բարեկամ ազգերի հետ պետք է շատ մեծ համբերությամբ տանի այդ խաչը,
Որտեվ պետք է գա այդ չարիքը, որպեսզի այդ չարիքի դեմ եկած բարիքը այն մարդկությունը, որը զտվել մաքրվել է, տեսնի որպես բարիք, հասկանա եւ գնահատի։ Եվ որ հայ ազգը եւ հայոց եկեղեցին եւ հայ հավատքը ինքը հենց այդ էսկատոլոգիայի ոգով մարգարեությամբ Հիսուսի պես պետք է խաչվի, պետք է անցնի իր Գողգոթան, պետք է խաչվի։ Երեք հավիտենական թվացող դաժան օրերում, երբ որ արև չկա եւ լույս չկա, ինքը պետք է տանջանքի ենթարկվի եւ պետք է հարություն առնի եւ հաղթի չարին։ Պատրաստ եք Գողգոթային, որտեվ նրանք, ովքեր ոչ միայն պատրաստ չեն, այլ այնպես են վախեցել, որ վաճառել են մայր հողը, մայր հավատքը, իրենք այդ հակաքրիստոնեությունն են, որ իջել են մեր հին մայրաքաղաք, եւ այսօր հակել են կեղծ հանդերձանք, եւ հակել են կեղծ բարեպաշտների, կեղծ ժպիտների քաղաք, մինչեւ սաղի չմորթեմ, ժպիտների քաղաք չեմ կարա կառուցեմ, որտեւ իմ անունը Խուճուճ է, հայվան է, որտեւ ես մտել եմ Գենշտաբ ու կերել եմ ձեր որդիների կյանքերը, որտեւ աննասուն հակաքրիստոնյա ես դու Խուճուճ։ Ու քեզ թվում է դու ինչ ես, դու մեզ իշխելու ես աննասուն։ Ահլա ու սահլա կյանք, լավ ես արել եկել ես։ Բայց դեմիցդ գալիս ենք, որտեւ այդ լույսի շողը մեզ է տրված։ Մենք ենք անվախը, եւ մեր գործն է անմա, եւ այն ամբողջ թույնը եւ թարախը եւ ատելությունը, որ դու թափել ես, եւ հրճվում ես, քո համար պիրա, հա? Վոլանդի կծած, հա? Դու ես զիլյոնկեն ես, որով մասաժ էին անում վոլանդի ջարդված ձախ ծունկա, այս զիլյոնկա, քեզ ինչ է թվում, կռված տղեկին տանելու ես նստեցնես, մեզ վախացնես, really? Հա? Ու մենք վախենալու ենք, oh my god, իրենց հարգող ոստիկանները չեն դուրս գալիս եւ իրենց հայրենակիցներին չեն այդպիսի տեսարանների մատնում, լվիկի ու գրզոյի, հա? Մեկը թուրքի տրուբին է սպասում, մեկն է թուրքից դերցան ու չգիտեմ ինչ առնում, հեյ չարչիներ վաճառական, հա? Շքամը ազգի արունը, շքամով եք ծամել, հա, ծախել։ Բերում են իրաց թիկնազորներին, քուչի յանım թե ավտարիցետներին են, քուչի ավտարիցետը, որ այսօր գնում է, թուրքի հետ հայ արում ծախած ձելկա արած, գրզոյի լվիկի խուճուճ աննասունի հետևից, դուք ավտարիցետ եք, չավտարիցետ եք արա, դուք կոդրված եք, դուք ապուշին եք, որտև ավտարիցետը ինքը ազգային ինքնագիտակցություն ունի, ինքը կերպար ունի։ У вас этого нету, ինչ են ձեզ խոստացել, պատիժները թուլացնելու եմ, բան չեք գնալու էսյանեյան, Really, այդ ինչ առաջարկ եմ տվել, որ ազգը չի կարա ձեզ առաջարկի, հա? Արծաթասեր հուդաներ, հակել եք չինական համազգեստներ, մասկեկն էլ կաշել եք ձեր ռոժներին, ինչ եք կաշել այդ մասկեն ռոժներին, որտև ամաչում եք, որտև երբ որ տեսախցիկները ձեզ ցույց տան, դուք իրիկ ունենաք տուն, սաղ ձեր բակը, ձեր կանայք, ձեր երեխեքը, իմանալու են, որ դուք թուրքի լամուկ եք, որ դուք խուճուճի Тряпка եք, հա? Ոնց էր խուճուճի մարդն է պատկաբլուչնիկ, դուք էլ պատկաբլուչնիկ է պատկաբլուչնիկն եք, ընդ որում ինքը պլասկաստոպ է, բայց մեկը պատկաբլուչնիկ է։ Դրա մարեք մասկեքը հաք է։ Բալը մասկեքը բացեք, տենանք ձեր հայրենասեր, հայրենանվեր, մարդ եք ասվալտին փռում, որտև հիմա շիզիկն է իշխում երկրում։ Շիզիկին ամեն օր պետքա ցույց տաս ասֆալտին փռած մարդկանց, որտև շիզիկը տենց է ինքնաբավար արվում ամերիկյան դեսպանատան բունկերում, հա? Գյումրիում փողոցները փակ էին, Երևանում առավոտյան փողոցները փակ են, վաղը վապշի է փակվելու։ Ինչ է կանելու։ Կլինի, որ ասենք սաղ ազգին բանտ նստեցնելու փոխարեն ձեր արևին էլի, որտև չկա պրոստը այդքան։ Գնաք հոժարական ոնց է իր ասում խոճուճ, թող արժանապատվություն ունենան գնան իրանք բանտ նստեն բան,
Բայց դու ինչի չես գնում արժանապատվորեն բանտ նստես բան, հələ ամբողջը չես տախել անասուն, հələ 6 ամիս ես ուզում, մեղրին ու զանգեզուրն ես ուզում կյանք, հա, մորը տնից օժիտ ես բերել, էլ լոբիների հետ եմ որ մաքրում էիր, հա, գնա բանտ նստի ու զատի չապ լոբի մաքրի, խոստանում են կարտոլ էլ կբերենք, կարաս լիքը նստես կլպես, հն անասունի ծնունդ, դավաճան անասուն, թուրքի հետ գործարքի գնացած հարջ, Բայց 6 ամիս ինչի համար են ուզում, ինչի են Արմեն Սարգսյանին մեյդան կցե, հա, գիտրիով ձյաձ, գիտրի յուբկա հակած ձյաձ, արա, սի շկայվ էրա, բասում էիր վրչեպիտը նախիվրեչ պիտքի հրեջերեկն, բեյտ հրեջերեկն չի տված NS-ունի նոր նշանակումներ, ինչ ես հաստատում հետները կանգնում ես նկարվում ես, կոդրված ես կյանք, բա կոդրված պրեզիդենտը մեր ինչին է պետք, հա, Ինչ ես նշանակում, ու մեկը մեկից թուլակամ լամուկների են նշանակում, հա, թոզն էլի պչում, յանım թե everything is fine, в датском королевстве, really, Արմեն Սարգսյան, հիշում ես Financial Times-ից հոդված, ես չեմ մոռանա կյանք, որտև ես հետո սենց վիզ դրած նայում էի Թուրքիան Ադրբեջանի ինչ նոր ռազմական գործարք են կնքել ինչ գումարի չափով, ու ես կոնկրետ առավոտը հենց այդ լուրը կարդացել եմ, առանց կոֆեի հարթնացել եմ, որտև ես գիտեմ ես ինչի համար է կատարվում, էլի այդ գործարքը։ Այս դու այդ օրը Financial Times-ին պատմել էիր, որ կորոնավիրուսից հետո մի քիչ այտենց դժվար է Երևան քաղաքում քայլելը որտեղ պետք է դիմակներ հագնեք, սոցիալական դիստանցիա պահպանեք, իսկ դու սիրում ես դուրս գալ քաղաք մարդկանց հետ խոսալ, ես ասում եմ դու դուրս գաս քաղաք ու խոսես այդ սև դիմակավորների հետ ու ասես please remove the mask because this is a beautiful city of Yerevan, ես այտենց եմ ասել կասես Financial Times-ին, որը շատ լավ խաղաղասեր քաղաք է, մի հատ է դրանց մասկը կհանի, այդ քո տենց այդ դիվանագիտական դրուկներով բաներով, սիս մի հատ տենակ էլի այդ ռոժների ինչ է, մի հատ հետները խոսաբան, այտենց պատմի, բախից պատմի, քվանտից պատմի, հա, տուպարլաներին, հələ պատմի տենան ինչ ես պատմում ձյաց, հələ մի դուսարի փողոց ոբշեմ, հələ դուսարի խոսա հետները սրա, Ինչի չես Երևան տեղ դուս գալի, հա, Ինչի, տատու յուբկի տակից չես կարում դուս գաս, որտև ամերիկյան դեսպանու յուբկի տակես հիմա էլ մտած, տունը գնում ես կնգադ յուբկեն, հա, Ես ինչ յուբկաների տիրապետության տակ գտնվող տղամարդկանց եսի մինչը, տղամարդ էլ չեք դուք արա, այդում ես դու խապում, դուք բոլորըդ, սաղ կպան, կպային կրիշվայց անող սաղ կորեման աննասունները, դուք սաղըդ հող անձնող եք, դուք սաղըդ դավաճան եք, ուզում ես միլիարդների չապ հրաժարականներ գրի ստորագրի, Դրանից ոչ մի բան չի փոխվում, դուք սաղը դավաճան եք, Տոյս դուք, պդած նեխած հնացած զենքեր առած տոնոյանին, հանում եք գործից, իր ասելով հրաժարական յանım թե տվել, ահա, сейчас поверю, հա, պրոստը վիրերակիրովկա են անում, որտև իրանք ոչ մի տեղ չեն գնում, իրանք տակից են աշխատում, էլի, իտող պաշտոնավարման ժամանակ տակից էր աշխատում, Տոնոյան Դավիթին փոխարինում է Լևոնի պատստիլկա, հաշի կլոզետում մնացած, միացել սկելետով, Վաղարշակ Հարությունյան, որ ինչ ապացուցես, որ այս թուլայից ավելի թուլա ես բերել իշխանության, կամ են կրսկագեղձերով դտումը, այդ անասունին հանում ես, տեղը դնում ես Պետրոսի կնգան, որ մինչև ուղնուցուցը սորսական է, սորսի պասպորտը դաշի մեջ ասես դաջված կա, բերում ես, որ ինչ անես, Նարեկացում թաղեց են աննասունը, ես եկել է վրա տապանակար կցի, տապանակարի վրանը գրած է LGBT, որտև սաղըտ LGBT եք, ասենք դրանով ձեր մեղքերը մաքրվում, կամ որ մի 3-4 տրեապ կա, խոսքի գրում են, մենք հրաժարական ենք տվել, ինչ անեմ հրաժարականըդ, Ինչ անեմ հրաժարականըդ, նշանակում է դու չես արել ես մարդասպանություն հողին հանձնողությունը, այսօր թուրքը մտել է աղդամ եզերտիրոշ մայրիկը, սաղիտ, գրուպավոյ սաղիտ մայրիկը, անտուն անտեր մնակ վարվեն ձեր տները, անոթևան մնակ, առանց հաց, առանց տեղ, առանց ոչ մի բան, հելնի միա թուլա պլասկաստով դասալիք, ու իրա խուճուջ հայվան կնիկ, ու ասի որ քեզ 68,000 դրամ է տալու, եթե տուն չունես 15,000, երկուսն է միանը
տևակ, այդտենց ապրեք դուք աննասուններ։ Յանամ թե մարդ է, յանամ թե աշխատել գիտեք, հիմա էլ աշխատում եք։ Կպնել բանա գցում մեյդան, տիպը մեր 80%-ը բան է, ազգային ժողովի անասունները, չազգային ժողովի։ Մեր 80%-ը ինքը դեմ է, 80%-ը դեմ է Նիկոլ Փաշինյանին, բայց մենք վախենում ենք, որովհետև ինքը տես թաղի ավտորիտետներ ա բերել մեր վրա, մարդասպաներ, բոբոձաձաներ, մեկը չգիտեմ Արեշի եսի միշնա, մեկն է Կալեշի եսի միշնա, մեկն է Թաթուշի եսի միշնա, արա սաղը թուրքի ծախված եզի հայվաններ եք ոբշում, յանամ սրանք եկել են, իրանց սպառնում են, հա, տիպը քանի որ սպառնում են, մենք չենք կարող ընդուց հելնենք, բայց մեր 80% իրա դեմ է, բայց քանի որ սպառնում են, չենք կարող բան ասենք, բայց մենք ուզում ենք Տիխիով, Տակով, Էսյանեյան, Արմեն Սարգսյանի կռիչի ներքո, which means British Queen and the Turkish Erdogan բան, այս անասունների կռիչի տակ, յանա մենք փորձում ենք Տիխի ձևով ասում եմ, չտանելով երկիրը տատանումների, արա տատանիկ պրծակ ախպեր, Տիտանիկա դարը, երկիրը սկել է արդեն։ Այսբերգը կայնել է, մատով ցույց տալի ձեր Տիտանիկին ԿՊ-ի, ասում է հորս արևը սենց Տիտանիկ չի տեսել, ամեն տեսակ Տիտանիկ տեսել է, բայց այն որ սենց գալիս է, օրվա արևի լուսի տակ, հա, ինադու, նենց է քշում, որ գա խփնվի բրես, հետո սկի, հետո սկելուց լացի, հետո լասի, օй, ես հլը տենց կլողամ ու չգիտեմ ինչ չի տեսել ասում է, ալամ աշխարհի այսբերգները հենց մատով ցույց են տալի, բրեկները խնդում են։ Ասում եմ մենակ Նիկոլն է սաղար է, մենք առանց տատանումների յանը մնստերներին փոխենք, հա, ես իրանց մասի խոսալուց չեմ կարում սիրուն հայերենով խոսեմ, որտև ես իրանց տիրոջ մայրիկ է, ոբշում, հələ մի րոպե, հա, ու մանրից ասում եմ մուղամով տակից, կամած որ Նիկոլը չիմանա, Նիկոլի կնիկը չիմանա, երկուսն է պսիխապատ է, ասում է, կամ Տիգրանին, չրերի տիկոին, հաշիշամոլ, անասուն, կամ Սուրեն Պապիկյանին, ասվալտափռիչ, դրանց նշանակենք խոսքից, դրանցից մեկին նշանակենք ծիպը Նիկոլիտը, արա, այդ եզի հայվաններ, այդ ձեր երկու անասուններն էլ Արցախում են պատերազմի վաղտ, հետո Գորիս ու Տուսով կեքի մեջ էին, ձեր սաղ կպն, թրքասեր, Թուրքյան վաճառած, հայրենիքը վաճառած, աբսոլյուտն Արցախի մասին պատկերացում չունեցող անասուններ եք, դուք ձեր սաղ կուսակցությամբ, դուք սաղդ պետք է արգելվեք, որտև դուք լևոնիզմ եք, դուք ՀՀՇ, հակի մնացորդ եք, դուք են զանգի զրանգի մեջի օծն եք, են որ երկու անգամ արդեն զանգի զրանգի նրանց ոչնչացրել է, մի անգամ մի կտոր միս է եղել դրանից հարություն առել, երկրորդ անգամ երկու կաթիլ արուն է թափել դրանից հարություն առել, երրորդ անգամ համ պտի միսները պրծնի, համ է պտի ոչ մի արնակ կաթիլ չմնա, հասկանում եք, Ղազար Ուսախայանը մեզ ասել է ձեր դենքան ջնջխել է պետք հայոց պատմությունից вообще, ձեր դավաճան տեսակը չպտի լինի, Որտև ձեր դավաճան տեսակի օրոք, թշնամին նի то, что քեզ կապիտուլյացիայի է ենթարկել, մեզ, ձեզ չէ, ձեզ պարգևավճարներ ա տալիս, ու էլի ա տալու, ու դուք տակ եք մնացել, որտև դուք ստացել եք առաջինավճարը, հիմա պետք է մեղրին, Զանգեզուրի Սյունիքն էլ հանձնեք, Են մնացածն էլ они сами придут и возьмут, են Երևան Գյումրիով, են շատ թրքասերներին, այդպես դուք կնստեք ձեր կաֆեներում կհրռակ, թուրքը սիրուն ծիխի կգա կվերցնի, բայց Սյունիք Զանգեզուր մեղրի հələ որ անդե հայ տեսակ կա վախենում են։ Էդ էլ դուք պետքա 6 ամսվա մեջ հանձնեք, որպեսզի Ադրբեջան, Թուրքիա ճանապարհների վրա հանգիստ երթևեկեն վարձկանները, ինչպես որ երթևեկում են, եւ ինչպես նաեւ ապօրինի սև շուկայի վաճառքի ենթակա commodities, հա, հումք հանդիսացող, օրինակ թմրանյութեր, օրինակ ապօրինի սննդեղենի վաճառք, ինչպես որ կատարվում ամբողջ Մերձավոր Արևելքում, Սիրիայի M4 եւ M5 մայրուղիները, ամերիկա-թուրքական վերահսկողության նաև իդիվս իրանականի, ռուսականի եւ սիրիականի ունենալու միջոցով։ Էդ եք դուք իրականացնում։ Այդ գործը պետքա փակեք, գումարը ստանաք մնացածը, հելնեք ռադներդ քաշեք ձեր տերերի երկրներ, որտեղ դուք ձեր անունները փոխելու եք։ Ոնց որ թալյապներ փոխել, ապրեք ձեր համար այդ երկրների կողմից լավ ծառայության դիմաց, ձեզ տրված բնակարաններում ու թաքուն զբոսնեք ինչ որ պարկերում, որտեղ դուք հույս կունենաք, որ ոչ մի թեյլերյան ձեր դեմը դուրս չի գա։ Էդ է պլանը։ Ու քանի որ դուք մի անգամ արդեն Շուշին հանձնելով, Արցախը հանձնելով, արդեն ապացուցել եք, որ դուք
սաղտ այդ в общем լիքը հին հունարեն բարերեք, երկրորդ անգամ ով ձեզ վստահի, ինքը երկու զույգ աշկով քորանալու է։ Մենք սաղ հայրենիքը կորցնելու ենք, դուք ինչ նամուս ունեք վաբշե, դուք հելն եք խոսակ, թե դուք ումով եք ինչ-որ փոխարինելու, դուք սաղըտ օպշի, այ են ազգային ժողովի գետինը, որտեղ մեր ազգի հերոսներին, պրոստը ձեր աննասուն տերերը, բամելոնի այնշտենեկա շինարարները, Արյունահեղություն կազմակերպեցին, որ մեր ազգի ողնաշարը կոտրեն, ու դուք հիմա այդ նույն ազգային ժողով, որտեղ սրբացել է դա իրենց արյամբ, դուք վաբշե ինձ մնա առաջին ռյադում ոչ մեկ չպետքա նստի։ Այդ աթոռները պետքա դատարկ մնան, Հավիտյանս Հավիտենից քանի կա հայոց պետականությունը։ Այդ նույն ազգային ժողովում, այդ գետինը փորեք ձեր նստած տեղերը ու թաղեք ձեզ ամոթից, գետինը մտեք, որովհետև դուք բոլորդ մեզ հանձնել եք, որովհետև ես խփել եմ անրելի զանգակատունը, երբեք չեմ հոգնել ու միշտ այս ձևով պետք է խոսեմ։ Ինչքան դուք լուր եք, այնքան ավելի բարձր է իմ ձայնը, ինչքան դուք փողոց դուրս չեք գալիս, այնքան ավելի երկար եմ խոսալու, այնքան ավելի ուժ եմ տալու ձեզ, ու մի կասկածեք, Աստված միշտ տալիս է այդ ուժը, ցանկություն կամք ունեցեք կտա, ոչ միտեղ չի ծախսվում։ Ես էի ասում, որ ձեր մեջ մեծամասնությունը թուրքական կազմակերպությունների հետ հաշտեցման հկներում աշխատածներ են, թրքալեզուներ են, խաղաղասեր առաջադեմ թուրքեր տեսնողներ են, քանի հոգիներ, բոլորը փորձագետներ, ռազմագետներ, քաղաքագետներ ներկայացնում են ձեր սորոսական ճանապարհաքարտեզը մեր հայրենիքի կործանման։ Այն Թուրքիայի կողմից, որն իր տարածքում սահմանափակել է Սորոսի գործողությունները, հկայական գործունեություն չի թույլ տալիս, սակայն շատ մեծ հաճույքով ընդունել է իր ծրագրերի բովանդակային մասը, որպեսզի դրա միջոցով Վրաստանի տարածքում իրականացնի մեր երկիրը կազմաքանդելու իր դարավոր ծրագիրը, քանի որ հետամուտը 2023-ին իր կողմից վերանայման ենթարկվող Լոզանի համաձայնագրի շրջանակներում այլևս ջնջած լինել հայազգը եւ Հայաստանը քարտեզից, որովհետեւ ի տարբերություն անասուն տազիկների եւ երիցս անասուն վրացիների, մեր պետությունը իրավահաջորդ է արևմտյան Հայաստանի։ Այն բարաթը, որը մենք ունենք, այդ բարաթով նշանակում է, որ արևմտյան Հայաստանը մերն է։ Համար ինքը եկել է մեզ բնաջնջի։ Եվ հիմա ցանկացած քուչի թուլից սկսած մինչև իրան ավտորիտետ անվանող մեկը, ցանկացած, չգիտեմ, քուչի թուլից 90-ականներին Լևոնի օրնանքով օլիգարխ դարձած եզի հայվանի թիկնազորներ, որտենց լավ նայում եք Բանեսյանեյան, ձեզնից որևէ մեկը, եթե հակավ այդ աննասնական ֆորման, այդ սև այդ աննասունությունը, որ դուք հակնում հելնում եք քուչա, ու ձեր հայրենակիցների դեմ նման ճնշումներ եք իրականացնում, դուք իրականում բոլորդ թուրքական իշխանության ստահակ ծառայողներ եք։ Նշանակում է ձեր տերերը, այդ օլիգարխները, խուճուճին պատստիլկա աշխատող մի եկյաթայֆա, Էրդողանի հարեմնա, դուք էլ այդ հարեմի եվնուխներն եք։ Ջոգեիք, կավատներն եք։ Այդտենց փչացած է ձեր հոգեբանությունը, որտեղ ոչ մի ինքն իրան հարգող հայ տղամարդ, այսօր դաշե միլիոն միլիարդի դիմաց այտենց եզությամբ չի զբաղվի, չի դուրս գա փողոց, այտենց ապուշություն չի անի, որտև այդ նույն եվնուխակերպ կերպարներին բերում է ամերիկյան դեսպանի, ուրեմն ուղղորդմամբ Արմենը Սարգսյան ողնաշարը ու փաթաթում է ազգի վզին, ներառյալ բավականին կասկածելի անցյալ ունեցող մի հատ արտգործ նախարար, հա? Կարդամ մի հատ այդ արտգործ նախարարի մասին, լսեք թաղի ավտարիցետներ, ում եք բերել, որտև այս կերպարը պետքա գնա բանակցի, այն խայտարակությունը, որ ձեր անասունը ստորագրել է ինչի համար պետք է յուրաքանչյուր երկրի ղեկավար հողը փորեր ուտեր ու սատկեր, իրա սաղ կպնել հետը, այս կերպարը գնալու է յանմթե բանակցի։ Նախ նշանակել են եվրոպական երկրներում դեսպան աշխատած մեկին,
հա որ սենց ժպիտային որ ավտոբան են էլի ինձ ինչ ասեմ իրանց ցանկախ սաղորը ժպիտների եզեր ժպիտների հայվաններ ժպտերեսիկներ սեն Вообще ժպիտներից հեռու մնացեք Իրանի Իսլամական Հանրապետության արտգործնախարարը տեսնելով ինչ թուլիփա է կտես նշանակել ԱԳՆ ինքը պետքա գարի անամ թե Հայաստան բայց որ նայում է ձեր ռոժներին պրոստը ֆիզիոգնոմիկան էլի ասես նայելով ասում է ես հելաստուց ինքը ուղղակի գնալու է Մոսկվա ինքը ձեր հետ չի խոսալու հիմա կարդամ Ուրեմն Mediaport Telegram ալիքը սկանդալային փաստեր է ներկայացրել Հայաստանի նորանշանակ արտգործնախարար Արա Այվազյանի մասին 1996 թվականից ԱԳՆ-ում աշխատող Այվազյանը դիվանագիտական կորպուսի թերևս ամենահեղինակազուր կադրերից է Նա Արգենտինայում ՀՀ դեսպան է նշանակվել բարերար Էդուարդո Էրնեկյանին քծնելու եւ այդ պահին գործող դեսպանի դեմ վարկաբեկիչ զեկուցագրեր գրելու արդյունքում ու տանգոյ կպարեց կյանք անկախ սերից, հա, դու այդ տեսակները տենց բան են լինում, տենց հավասարամոլ են լնում, լրիվ ուրիշ ձևի հավասարումներում, որոնք հետագայում մոռացել է ջնջել համակարգչից, ծաղրի առարկա դառնալով ԱԳՆ-ում, կայֆա չէ, մի հատ մոմենտ նորից կարդամ, նա Արգենտինայում դեսպանը նշանակվել բարերար Էդուարդո Էրնեկյանին քծնելու եւ այդ պահին գործող դեսպանի դեմ վարկաբեկիչ զեկուցագրեր գրելու արդյունքում, որոնք հետագայում մոռացել է ջնջել համակարգչից, ծաղրի առարկա դառնալով ԱԳՆ-ում Ֆրեդի ջան, պատկերացնում ես, այս եզդի հայվանը պետք է իմ Հայաստանի հարցերը լուծի, մեռնեմ ես քո ջիգարեն։ Ուրեմն դեսպան եղած ժամանակ Արա Այվազյանը զբաղվել է դիվանագիտական պետհամարանիշներով մեքենաներու արկովաջարկով Սակայն ասիգա նրա գենսակրության ամենախայդարակ դրվագը չէ հոգիս ապրիլի 23-ին ցեղասպանության տարելիցի նախորդին աս ընդունելով Արգենտինայում Թուրքիայի դեսպանի հրավերը առանց որևէ մեկին պահելու Գնացել է Թուրքիայի դեսպանի հետ գինի խմելու եւ մեկնարկած ջահերով երթի պատճառով տևական ժամանակ չի կարողացել դուրս գալ Թուրքիայի դե Սպանատնից Այս ինչ կայֆերի մեջ ես То есть դու Արգենտինան, որը այսպես դաշնակցության հայ ոգու Հայ հոգու դարբնոց են, որ ասում է անգերը ջան գիրելից, ես քո անգերը, որ այդ գիրի ես լսնում, ապրիլի 23-ին, Թուրքիայի դեսպանն է? Մեմը չսես ես շուկլուխ, սավես ես շուկլուխ, զորավները ուրդեղ են գծնին ասաբուշները։ Ձեր մայրերի թուրքական դեսպանադան մեջ ծծի ծննդաբերած են, աս ես շուկլուխները ուրդեղ են գելեն գոր։ Աս ես շուկլուխ աս հայիվանը, ինչ գիտնեմ, որ Ալիև Էրդողանի խնդրանքով չէ, որ դարձուցած է արտգործնախարար, հա? Ես լուրջ պատկերացնում եմ, խուճիչի կոկոլե զանգում են Մերիբանին դրա աննասուն մարդն ու ասում են ում գցեն կնեք տեսնել արտգործնախարարի դերում բան, տենց զորաբը տենց մի քիչ փորձում էր, մի քիչ տենց ձեզ դեմ կանգնել, բայց չկարողացավ կոդրվեց Բանեսյանեյան, ինքը չգիտեր, որ մենք Շուշին ծախում ենք, հա, եկավ շնորհակալություն է ստացավ, կգնա տուն հացին կքսի կուտի, մնացած կյանքը, հա? Են էլ ասում է դե տենց մեկը կա, որ բանը ընկեր ջան գինի լիցը լրիվ ուրիշ ձև է հասկանում, ապրիլի 23-ին գնում ասեմ Թուրքիայի դեսպանի հետ գինի է խմում, այս ինչ կայֆեր է, արա այս ինչ կայֆեր է այդ ԱԳՆ-ում, ինքը վաբշե խի է ԱԳՆ-ում, սենց օրը թուրքական դեսպանի հետ եսի մինչեր արած այս կերպարը, ինքը ինչ գործ ունի ԱԳՆ-ում, որտեվ ես գիտեմ եթե Թուրքիայում ալներ այս սենց այս անասունը, հմի Էրդողանի բանտերում փդել էր Անգերեզման սատ կծրել են իմի սրան, գիրես չէ կյանք, եթե լսում ես իմացի, դու տը գիտես ինչ է կատարվում, դրան արեք տակտար է գնացդ մստել դրանց դեսպանատուն, արես իշքան հայրենիքը ծախած եզեր կան, հլը մի ատես լսեք, հա հայերն էլ եկել են դե ջայերով երթի, ընդեղ էլ հայերը գնա գալիս եմ, ու չի կարացեն դեիս դուզ գա, Արոն զորիկի ինգերն է ինքն է համոզել, որ արոն համաձայնվի պաշտոնին, oh my freaking god Ուրիշ ընգեր չունեք, սաղ ընգերների սպիսիկը կտա զորապ ջան, ոտև սաղը թալյատի հետ նարդի խաղացող է, կարա հորս արև, որ ամեն ասում է, մեկ այլ խայտարակ դրվագել կա, Արա Այվազյանի վարորդը հապշտակել է ՀՀ դեսպանության սեյֆում եղած կանխիկ դրամական միջոցները,
Ու թեև բոլորը գիտեին նրա գտնվելու վայրը, սակայն ոչինչ չձեռնարկվեց հանցագործին պատժելու համար, քանի որ նա Այվազյանների ընտանիքի մտերիմն էր։ Նա բացարձակ չի տիրապետում Ղարաբաղյան բանակցությունների ոչ պատմությանը, ոչ էլ ընթացքին, այս նույն ձևով կոկոլը, կոկոլի կնիկը, կոկոլի կնկա թայֆեն, աժեի շարիկ գլորող քթից շարիկ հանող շարիկ գլորող, ու որ պետք կլինի սաղս կարանք տանք, Լենաս ալամազգի շարիկները գլորի, այս անասուն Լենան, անասուն մակունցը, անասուն թագուշիկները, անասուն կապտամազիկների չգիտեմ ինչերի ու անմխիթարների ու Լևոնի եւս մեկ թուրքական դեսպանատանը ծնված Ռուբինյանների չգիտեմ այս սա խավը, այս անասունները ոբշեմ, այս սա շարի գլորողները նշանակվել են մեր երկրում, որտեղ իրանք Արցախյան հակամարտության ոչ պատմության հետ են ծանոթ, ոչ բանակցությունների ու вообще ոնց էր ասել, մի հատ այսօր մի հատ մենթեր է, մի հատ մուսր էր ասել։ Ասել էր Նիկոլը Թքացյունի ձեր վրա ձեր Ղարաբաղի վրա չգիտեմ ինչ, արա մեկ թքենք ձեր վրա, արա ազգը թքի, արա 10 միլիոն հոգու, այսպես թուքը կկապնի ձեր ճակատին, բախնը վերևից դրախտից հատու Կարմեն Սարգսյանի համար, վերևը սպասում արա, վերևը սպասում է։ Հենց գնաս ասում եմ, Սուրբ Պետրոսին այսից աչա կաշելու, հատուկ անձամբ թքի աշկիտ, որ իր անունը օգտագործել ես, քրիստոնյա ազգին հանուկը տատուտ ռուբեկի ծախելու համար։ Սաղին այս սկզբունքով են ընտրել։ Ինչքան ավելի քիչ ես ծանոթ Արցախյան բանակցությունների գործընթացին, այնքան այդ աննասունների գլխի վրա տեղ ունես։ Հիմի չասեմ ես դավադրությունը։ Կամ խոսքի Տոնոյանը, որ Վիտալի Բալասանյանի, Լևոն Մնացականյանի, Արշավիր Ղարամյանի պատերազմի բուն ընթացքում Խաչատուրովին չի թողում, որ պատերազմական ռազմական գործողություններում իրանց նախաձեռնությունները իրականացնեն հենց ոնց որ պետք է։ Չասեմ դավադրությունները, դու էլ հելնես հրաժարականդ գրես, հելնես գա, օй, я такой хороший, հրաժարական եմ գրե։ Ահա, такой хороший, как айсберг в океане, ազգեք է հակելա ձեր վրա, սկելա, սկում էլ ասելու չի։ Դա պատասխանատվությունով պետք է կրի արա։ Ըստ իսպանալեզու La Septima պարբերականի 2008 թվականի հունվար ամսին հրապարակված դիվանագիտական կոնտրաբանդա վերնագրով նյութի Արա Այվազյանը տարբեր երկրների, ինչպես օրինակ Նիգերիա, Պակիստան, Չիլի, Մարոկկո, Բոլիվիա, Բելարուս շուրջ 13 դիվանագետների հետ, արա այս 13-ը սրանց վրա գալով է հորս արև, 13 դիվանագետների հետ, էսի բանը Էրատոն ու ռուսերեն բառը մտքից գալի, в общем 13 դրանից դիվանագետների հետ ներքաշված է եղել թանկարժեք մեքենաների արք ու վաճառքի դրանք սեփականաշնորելու եւ հարկային արտոնությունները թաքցնելու գործողություններով զուգորդված կոնտրաբանդայի կազմում Արա դու կոնտրաբասը կնվագես կյանք, ես դու տանգո, ու չգիրեմ տանգո պարելուց հետո, չգիրեմ թուրքական դեսպանների հետ գինի խմելուց հետո, ու կոնտրաբանդայով զբաղվելուց հետո դու կոնտրաբասը կնվագես, ասեմ քեզ ավելին, ինչքան կարելի ավելի սեքսի վիճակներում, ստեղ երեխեքի ականջները փագեն, պատկերացնում եք, այս ձյադի տգլոտ նստած կոնտրաբաս նվագի, որովհետև դուք սաղդ մերկ եք, արա Այդ կոնտրաբասը լզնից կոմպլիմենտ, որ ձեր այդ աննասունությունը չտենանք իսկականից, հո դու ես չես, դու չես հասկանում, որ դու ես ես, ու դու չպետք է վերցնես այս պաշտոնը, то есть դու իտավո փչացած ես, համ ես կոկոլի ձեռը վաբշե ես փչանալու, արա, քեզ պետք է ինպես մարդիկ իմանան դու ինչ ես, քո համար լրված ապրում էր, ծավը տանեմը չես գալին գնում դրբի տակ, ինչ ես ռինգ ելնում, էսի ազգային ռինգը, սաղս կացղած ենք, արա, Ոտե մեր զովաս տղեքի արունը քոնեման լացիրակներից ենք սենց կամելու, հասկանում ես, օրենքով դատով դատաստանով պտի նստեք տրիբունել սաղ պատմեք, ես հետարքիր է ինձ, այդ ոնց է մտքովը տանցի ապրիլի 23-ին գրաս Թուրքիայի դեսպանի հետ գինի խմելու արա, այդ ոնց եղավ, ուր դուց այդ genius idea-ն բան, ու քանի որ դու սենց կոնտրաբանդիստ տղա ես, ձեր տեսակը տենց է, չէ, առն շահի բան չեք անում, այդպես դաշի ջեբից թաշկինակ չեք անում, դաշի ձեր քթի շարիկներն եք ծախում, Այդ ինչ են քեզ խոստացը, ցավը տանեմ, հա? Ցավը այդ կոնտրաբասը տանի, որտեղ ստգլոր նստած նվագում ես։ Ինչ են քեզ խոստացել, արա։ Այսի չա կատարվում։ Այն Իսրայելի դեսպանը вообще, այնի ասում է, դե հիմա ցեղասպանություն է, էլի, էդի բան, գամուրջի պատմություն, անցած գնացած բան, ինչ է։ Այս մի անասունը սենց, զորիկը մեռավ ժպտալով, ժպտած վերջին օրը արդեն վсё, այնքան ժպտած ասես չջոգի շուշին ոնց գնաց։
մի հայվանը вообще ժպտերեսի կա։ Արա ինչքան դուք շատ եք ժպտում, այնքան մեր դեմքերը այսպես արտահայտություններ ունենում, արա։ Ես կի ռինգելնելուց ես դեմք չունեմ։ Էսի չեք անում։ Ուրեմն Պարբերականը հատուկ շեշտել է, որ ներգրաված դիվանագետները հանցավոր սխեման իրագործելիս միտումնավոր օգտվել են իրենց դիվանագիտական անձեռնմխելիությունից։ Վայ ազգի ձեռը ձեզ մխի հորս արև, էս ինչ վիճակա, էս ինչ բարդակա։ Ասենք հիմա Հունաստանը եւ Կիպրոսը, որ սպասում են թրքական հարձակման, այն ամենաազգայնամիտ էսենց կերպարներին դրել են ամենապատասխանատու պաշտոններին, ազգը գիտակցելով Թուրքի վտանգը, վերցրեց ծայրահեղ ձախակողմյան կտցրածներին իշխանությունից հանեց հանրապետական կուսակցությանը բերեց իշխանության, որտեղ հասկանում է ինչպիսի վտանգ է գալիս, ինչ մասշտաբի Եվ ուրեմն ցանկանում է այնպիսի իշխանություն, որ կարողանա մաքսիմալ շահ վերցնել եւ օգուտ քաղել հանուն իրենց հայրենիքի, օրինակ այսօր իրենք Էմիրատների հետ հատուկ ռազմական նոր համաձայնագիր են կնքել, ռազմական համագործակցության նոր համաձայնագիր են կնքել, որովհետեւ սպասում են թուրքական հարձակմանը։ Հայաստանում կապիտուլյացիա ստորագրած Հայաստանում, երբ որ այդ խայտարակ թղթի շուրջ բանակցություններ պետք է լինեն, ու դու պետք է դնես մեկին, որը ոչ միայն ծանոթ է բանակցային պատմությանը, որտեվ դա էլ բավարար չէ, այլ այնպիսի բանակցային գործընթացների մասնակից է եղել, որ on the record, ապացուցված կերպով երբևէ պարտություն չի կրել դիվանագիտական ռինգում, դու բերում ես կանխավ, ապրիորի, պարտվողական, կենսագրություն ունեցող մի Չ կլասի անասունի ու իրեն տալիս ես այնպիսի պատասխանատվություն, այնպիսի օրով, երբ որ թշնամին ուղակի միջազգայնագետ իրավագետների մի ամբողջ ոհմակ պատրաստած, այսօր իրենց բոլոր մամլոմիջոցներից հնչեցնում է, հարգելի հայեր, եթե դուք չունեք գումար, որպեսզի այդ 50 միլիարդը վճարեք, դուք միշտ կարող եք վճարել ձեր հողով, օրինակ Զանգեզուրը, ու քանի որ ես գիտեմ ինչպես է խոսում թուրքը, ես ձեզ, երբ որ ասում է թուրքը Զանգեզուր, ձեզ բացատրեմ, ինքը նկատի ունի Զանգեզուր times 10, այն մնացածն էլ հետը, ես միշտ եմ ասել լայվերում, թուրքը երբ որ ասում է մի շրջան նկատի ունի 10, եթե ասես 10, նկատի ունի 100, եւ հունական ասացված կա, երբ որ թուրքը խոսում է խաղաղությունից, պատրաստվիր պատերազմի, հենց թուրքը սկսել է խոսել խաղաղությունից Հունաստանի հետ, Հունաստանը մայիսից ի վեր պատրաստվում է պատերազմի, մայիսից ի վեր ողջ հունական բանակը, ռազմածովային ուժից սկսած մինչև չգիտեմ հետևակազոր գումարած հետախուզություն արտաքին ներքին չգիտեմ ինչ, գտնվում է մարտական պատրաստակամության կարգավիճակում, որը հսկայական ծախսեր եւ ուժ եւ եռանդ է պահանջում, եւ խաղաղության ժամանակվա գեներալները փոխարինվել են պատերազմի ժամանակվա գեներալներով, մարտական գեներալներով, որոնք իթիվս մյուս իրադարձությունների շատ մոտից ուսումնասիրում էին արցախյան իրադարձությունները, որպեսզի իրենց երկիրը կարողանան պաշտպանել։ Ու իմ սրտից արյուն է թափվում, երբ որ ես կարդում եմ, որ այլ երկրների ռազմագետներ, փորձագետներ ներկայացնում են արցախյան պատերազմական դաշտի ողջ ողբերգությունը, ներկայացնում են Իսրայելա-ադրբեջանա-թուրքական ռազմական ստրատեգիաների մշակման այս եռանկյունին, որպես նոր տակտիկական պատերազմի մեթոդաբանություն, որին դիմակայելու համար իրենց երկրների ռազմական ուժը, սպառազինությունը եւ այլն, կարիք ունեն, ահա այսպիսի վերանայումների, ահա այսպիսի փոփոխությունների, ահա այսպիսի նոր զինատեսակների եւ վերաբաշխման եւ այլն։ Իսկ մեր դեպքում մենք լսում ենք գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանին, որը ասում է, որ պաշտպանության նախարարությունը իմանալով, որ թուրքը գալիս է, ադմինիստրատիվ վարչական գործունեությամբ զբաղվող աշխատակազմը ավելի է մեծացրել եւ փոքրացրել է օպերատիվ, այսինքն մարտական գործողություններով զբաղվող անձնակազմին։ Ինչպես որ պատրաստվում ես պատերազմին, այնպես էլ արդյունք ես ունենում։
Ահա է կատարվել։ Ահա հենց դա է կատարվել։ Ու չկան Հունաստանում որևէ զոմբոֆեյքային ֆաբրիկաներ, բայց կան շատ լավ թե օլիգարխներ եւ թե մեծահարուստներ, որոնց հիմնական գործառույթը Թուրքի մաման են բանից անելն է ու իրանց գումարները հայրենիքին ծառայեցնելն է։ Ոչ թե անձամբ վարչապետին, ոչ թե վարչապետի կնգան, ոչ թե եսիմ ինչին, այլ հենց հայրենիքին։ Ու չկան Հունաստանում սմայլիկ ջղայնիկ դնողներ, այս իրողությունները բացատրողների էջերում։ Չկան ֆեյքեր, չկա որևէ մեկը, որ ասում է թաղեմ Կիպրոսին, ումա պետք է Կիպրոսը, շատ դժգույն եւ դժբախտ տեղ է Կիպրոսը։ Որտեւ այն սխալը, որ հայ հասարակությունը թույլ տվեց Թավշի հետևից գնալով, իրականում Քիսինջերյան, այն նախագիծն է, որը անխտիր գործել է Հունաստանի դեպքում եւս 1974 թվականին, այս նույն սխալների հետևանքով, նույն կեղծ շինծու, նախապատրաստվենք խաղաղության, չգիտեմ ինչ, սրանք փիստն են, սրանք քխն են, հա? Սրանք վատ իշխանություն են, մենք կգանք Թուրքի հետ այլ ձևով կխոսենք եւ դա Քիսինջերյան պրոյեկտ էր։ Եվ ունենք այնպիսի իրավիճակ, որ 1975 թվականին առևանգվածները հունական Կիպրոսից, հույն, ծագումով հույն առևանգվածների մասին, որ ողջ հունական համայնքը քանի տարի համրեք մինչև 2020 թվական խնդրում էր տարբեր ատյաններով, ձերից կասած, խուճուճի սարդի միջազգային այսպես հանրության եսի մինչերով, որ իմանան որտեղ են իրանց առևանգվածները, իրենց գերեվարվածները, իմանան որտեղ են, ողջ են, մահացած են, բանտում են, ինչ է եղել իրանց ճակատագրի հետ։ Ու այսքան տարի հետո նոր իմանան, որ Թուրքիան պարզապես իրենց ողջ թաղել է։ Եվ գումարներ տան, եւ միջազգային ատյաների դռներ ծեծեն, որպեսի իրենց հարազատների աճյունները, մնացորդները, իրենց փոխարին փոխանցվեն, որպեսի իրեն կարողանան հավուր պատշաճի քրիստոնեաբար հողին հանձնել իրենց ազգականներից մնացած մասունքները։ Այս է ամերիկյան պրոյեկտը։ Ու այս զուլումը նախագծած ու էլի եղել է ռազմավարական մեծ գեոքաղաքական շահեր հետապնդող ԱՄՆ-ի նախագիծը Թուրքիայի ձեռամբ եւ նույնը իրականացնում է Հայաստանի հետ։ Եվ Արցախը եւ Շուշին այս ձևով տրվեց։ Եվ Ստեփանակերտն էլ պետք է տային։ Ռուսը կասեցրեց։ Տեսնելով, որ Նիկոլը չի կասեցնում, տեսնելով, որ Արմեն Սարգսյանը չի կասեցնում եւ շոկի գալով այդպիսի դավաճանությունից, շոկի գալով, թե որքան անտիխրիստ, հա, ինչքան հակաքրիստոնյա, ինչքան տափուկ, ինչքան անասուն, որ դաժե предатель բառը ձեզ համար կոմպլիմենտ է։ Ինքը ասեց, հա, միջանցք ես ուզում բացես Թուրքի համար։ Իմ զորքը այնտեղ կանգնած կլինի անասուն։ Ու բերեց ու իր զորքը կանգնացրեց ու թույլ չի տալու։ Դրա համար է Թուրքն ու Ալիևը սենց վառված ու այրված։ Ու Թուրքը պատրաստվում է գա։ Ու Թուրքը արդեն եկել է ու սպառնում է։ Ու Թուրքը համագործակցում է այսօրվա տականքների հետ, ովքեր այսօր փողոց դուս են բերել հայ ուժային համակարգը չներկայացնող ստահակների, հուդաների, որպեսի իրանց սատանան գա իշխանության, որպեսի վաճառի այն զանգեզուրը, որի դիմաց ինքը բնականաբար 50 միլիարդ երբեկի վիճակի չի լինելու վճարել։ Փոխարենը կստանա ինչ որ մի 15 միլիարդ ասենք։ 5-ից 15։ Այդ 5-ը ինչ որ շատ է սիրում ամերիկացին։ 50 միլիարդեր պաղեստինցիներին էին խոստացել, ասացին ռադներդ քաշեք գնացեք ստեղից։ Վաղը մենք բոլորս պարտավոր ենք Սփյուռքում գտնվենք, Հայաստանում գտնվենք, թե մեր Արցախում գտնվենք, բոլորս պարտավոր ենք ասել ռադներդ քաշեք ստեղից ու ձեր միլիարդներն էլ ձեզ վերցրեք։ Մենք պարտավոր ենք կազմել ժամանակավոր կառավարություն, դա նշանակում է ողջ Թավիշի հրաժարական, Արմեն Սարգսյանը առաջին հերթին։ Ու եթե իրանք ամերիկյան դեսպանատան բունկերներում են կամ բրիտանական, գնում ենք այնտեղ շրջափակելու։ Մեքենաներ այնտեղ պետք է սիգնալ տան։
No pasaran ամերիկյան ֆաշիզմը, ամերիկյան կորպորատոկրատիայի ֆաշիզմը Հայաստանը չի վաճառելու Թուրքիային։ Ու ես թքած ունեմ ձեր հայվոյան մանիայի վրա։ Թքած ունեմ, որ դուք ուզում եք սպառազինություն, երզին տեխնիկա շարժել, որ գնալ Չինաստան գրավել, շնել ու ձեր Գերմանիան գազես միանա։ Այն աննասում Գերմանիան, որի դեսպանը Ռուսաստանի Դաշնության ներսում, անենցա լկստվե, անենցա հաբրգել, որ այսօր ասում է, որ ԽՍՀՄ թող հավասար պատասխանատվություն վերցնի երկրորդ համաշխարհայինը սկսելու համար։ Դա ինչ է նացիստիկ կծած, քեզ էլ է թուրքական դեսպանատանը ծննդաբերել, ես քո տիրոջ շմայրիկը։ Ու մեր ողջ այն խորհրդային ազգերը, որոնք կանգնեցին կողք կողքի եւ մենք տվել ենք զոհեր։ 600,000 հայ գնացել է Հիտլերի մաման են բանից անելու։ Դու քոչարի եք բարմեն ձեր բերելնում այդպես մեր կոշիկի տակ եք մնալու։ Բոլորս պետք է միավորվենք դրանց մաման վերջնականապես այն բանից անենք։ Ու անենք մեր ժամանակին։ Մենք չենք այս կռիվը բերողը, իրանք են բերել։ Ու լավ ասեցին, ռուսական կողմը գլխավոր դատախազի մակարդակով եւ արտգործ նախարարի մակարդակով ասեցին, հələ մի րոպե, Նյուրնբերգի դատավարության ֆայլերը չի փակվել, հələ դատարանի դարպասները այսպես բաց է։ Բոլոր ազգերով գնալու ենք եւ սովետական ժողովրդի բոլոր ազգերի դեմ կատարած ձեր ցեղասպանությունների դիմաց դուք վճարելու եք։ Ես այն հայոց ցեղասպանության դիմաց եմ ուզում Գերմանիան վճարի ու Ամերիկան է վճարի ձեր տիրոջ մայրիկը։ Ոնց թե դուք մեզ կոտորեք, ինչա թե ուզում եք մեկ բաբաթին ինջիրելիք սարքեք, որ Ռուսաստանին բու անեք օրը մեջ, դրա համար պետք է սա հայերին ջնջեք, ես ձեր տիրոջ մայրիկ ու ոչի բան չվճարեք։ Նոր ժամանակաշրջան է գալիս, պատմության նոր անիվ է շրջվում, որը այս սրանց հակաքրիստոնեական աշխարհի դեմ բերում է ու այսպես բաց գրքով, բաց խղճով ցույց է տալիս քրիստոնեական իրական արժեհամակարգ ու ճիշտ իսլամի արժեհամակարգ ու ասում է ես եկո տիրոջ մայրիկը Քո նացիզմը նորից չի անցնելու, երբեք չի անցնելու։ Այդ նացիզմի գործակատարն է այդ Սորոսը, ու Սորոսի սաղ թուլեքը, ու Լևոնասորոսական շպանան, որ գորշ գայլերի հետ են աշխատում, ովքեր իմ երկիրը ուզում են թուրքի տակ սղծնեն իրանց տիրոջ մայրիկը։ Ու մենք վաղը չենք թույլ տալու դա։ Թույլ չենք տալու, չեք անցնելու։ Մենք մեր ողջ հայկական լեռնաշխարհին տեր ենք, այնտեղ ենք ծնվել, այնտեղ մեծացել, այնտեղ է գրվել գիրը հայոց, աստվածաշնոր։ Ու ձեր թրքասեր տիրոջ մայրիկը չի անցնելու, ու ձեր կեղծ իսլամը չի անցնելու։ Իրական արժեհամակարգերով զինված ազգերը միավորվելու են ու ձեր մաման են բանից անեն, խուճուճից սկսած։ Այդ դա է իմ ցասումը, ու ես չեմ ողբալու, ու ես չեմ սքալու, այսօր էլ որ կյանքից հեռացավ առաջին տիկինը, իր գործը անմահ է, իր ողջ կերպարով, իր ողջ բնութագրով, ամենաճիշտ, արցախյան ոգով, ճիշտ ոգով հայկին, որը ամեն ինչ արեց, հանուն իր հայրենիքի և ամեն ինչ արեց ճիշտ, իր գործը շարունակել է պետք, և բազմապատկել է պետք, որ այս սատանիզմը, որը կոչվում է սերուսական ֆեմինիստական շարժման պիտի բանյաման, այսպես կողեն ձեր կոկարտը ձեր ֆեմինիստական բլա բլա բլա։ Հայկինը ավելի հզոր է, քան ձեր Սորոսի քթածակերից վեր ընկած ֆեմինիստկեքը աբիժնիկ կյանքից։ Իրանց երեխեքին մերժող, իրանց ազգին դրժող, մազերը ռոզվի ներկող, որ քաղաքում քայլելուց բաներ է վավրետ։ Գնա մարզվի այ աննասուն, ինչ ես մազերդ ռոզվի ներկում ընգնում քուչեկը, հլը վիդըտ նայ, այ վատառողջ։ Ու մեր հայ աղջիկ երեխեքի ուղեղներն եք ուտում, սատանիզմ էր, երբ որ դուք տեսնում եք ձեր քաղաքում քայլում են այդ անասունների կողմից ուղեղը լվացված մեր աղջիկները, ու իրանց վրա ցուցանակ, ոչ ազգին, ոչ ընտանիքին, ոչ հայրենիքին, ոչ ամուսին, ոչ տղա ունենամ, ոչ ինչի չունենաս, այ անասունը դու դեբիլ չես, գնա սատկես մի անգամից գերեզմանից փորի մտի մեջը։ Ինչ ես խփել վրեդ ֆրֆռում։
Աղբաշ չունեմ, ազգ չունեմ, հայրենիք չունեմ, մենակ կինեմ ու գոտկատեղից ներքև ինչ-որ բան ունեմ, էսա, Սորսի արժե համակարգը էսա, ու սրանով իրանք պետք է գնանք, էրատո եք սաղըտ, օքեյ, ով հերքեմ, որ սաղըտ էլ էրատո եք, բայց ով ասեք, հո էրատոն իմ զինանշանիդ ինչ-որ կապ ունի, դուք իմ զինանշանին դեմ եք, դուք իմ Արարատին դեմ եք, ես իր տիրոջ մայրիկ, ով ասե, որ դուք կին եք, արա, ու այդ սաղ, այդ ֆեյք իստորյաների վրա իշխանության եկած այս բպրեջան ասունը, փորձի ամեն ինչում գողանա ուրիշի արած գործը, հա? Տիկին Ռիտայի գործը վերցնես իր ստեղծածը քո անունը վրան դնես, Շուշին էլ Մեհերի բանին տաս, որովհետև Շուշիի վերակառուցման գործում այնքան բան արել Ռիտա Ալեքսանդրովնան, հա, իրան էր ուզում վնասել, այ աբիժնիկան ասում, քեզնից ինչ կին, ինչ մայր, արա, այս սատանի կծած, դու ինչ ես, արա, ու որ ձեզ թվա, դուք ինչ-որ բան եք ձեզնից ներկայացնում, որովհետև որը մեջ Ամերիկայի դեսպանուհին, քո այդ ընց խուճուճ անասունները այս ընց շոյում ասում է, ապրես տուզիկ ջան, ապրես ոչխարիկ ջան, հա? Այդ տուզիկիզմից չկա հայ կնոջ մեջ, երբ որ մենք սոսե մայրիկներ ունենք, ձեր նման անասունները փորձում են հայրենիք ծախեն ու չանցավ ու ձեր նման անասունների պատկաբլուշնիկ տղամարդիկ էտե չանցավ, մեր տեսակն է հաղթելու, ու մենք արդեն հաղթում ենք, այ են սևազգեստ, ոնց եք ինչ էիք ասում, մարդը թիշում ես, որ ընգել էր քուչեք ասում են, սևազգեստ, սև հակուստներով քրեական ենթամշակույթ ներկայացնողների դեմ հատուկ օրենսդրական ակտ պետք է ընդունենք, իրենց արգելենք, արգել յարա, ինչ, համի սևը սրտովը տա, սիրտը սևը կապել, հա? Դավաճան մարդը սպան եզի հայվան շիզաֆրենիկ պապու արտակնոցի անցքից տենց է երբևէ չաճած, հա? Հա հայվան, համի սևը սրտովը տա, հա? Գրզոն ու լվիկ ասել եմ, որ սևը ազդում է զգի վրա, այդ սևերը հագցրել ես, հա? Լավ չես սարա, բունկերից ես իմանայում, աննասուն հրաժարականըտ գրի էտ սաղ կուչի մայլեկիտ հետ, այդ 6 ամիսը, որ ասում եք, յանım Բայդենը պտի գա, յանım Իրանի հետ եսիմ ինչ խոսա, յա պատերազմ լնի, յա չլնի, ինչ են ձեզ խոստացել, բան, հեղաշրջում Իրանում և Ռուսաստանում, ընտի դիմոկրատիա կգա, ու դու են Սերժ Թանգյանի պես աննասուն սատանի կծածները, դիմոկրատիա կբերեք Հայաստանին, ու չգիտեմ ինչ, բայց Հայաստան մնացած չի լինի, որտեղ դուք ծախած թռած կլնեք էլի արդեն, վայ ես ձեր տիրոջ մայրիկը, ոբշմ, ձեր դիմակը պատրված է, մենք գիտենք դուք ինչ մատերիալից եք սարքած, սաղ լայվերս նայել եք, գիտես աղբեր ջան, մենք սաղս տեղյակ ենք, վաղը բոլորը ցույցի, բոլորը, ու ոչ մեկի բանտարկելը ու եսիմ ինչը չի ազդելու, հա, ու այդ ոստիկանապետը, այ իջևանցի մի հատ խոս խանձողը դու ես սարա, հա, թասիբ, Իջևանն էլ եք արդեն թուրքերին ծախել, ձեզը թվում է այնտեղ վիլայեթում եսիմ ինչ պաշտոն եք ունենալու, արա այդ աննասունները, որ ոստիկանության հետ որևէ կապ չունեն, չի չես հավաքում փողոցից տանես, էսում շունն են, հա, քեզից ինչ ոստիկանապետ արա, չես ամաչում, որտև հայ ոստիկանը տենց բան չի անի, չէ, հայ ազգր փրկողի դեմ ինքը դուրս չի գա, չէ, համի դու թուրք ես, թե հայ ես, ու սաղի սրած նկարները դրեք, հող անձնող թուրք, իրանք սաղ թուրք են, ով որ հող անձնող թուրք է, դու թրիք ես, թուրք բարը թրիքից է գալի, լիքը մարդ կա ասում է թուրք բարը, թուր և ք, այսինքն լիքը թրեր, no, լիքը թրիք, պրոստը թրիք է, ոնց պտի արևի տակ չորասնես, աթար դարնա, հետո տենց վարես, թրքական գեղերում որտեղ ջեռուցում չկա, արդեն 70 տարի է, որտեղ վախում են ընդ ջեռուցում անցկացնեն, որտեղ այդ հողը մերն է, դրա մանդե ոչ մի զարգացում չկա, ոբշեմ այդ հոտով, այդ բուրումնալից, թող իրանք դրա մեջ ապրեն, դրա համար է թուրքը ծնված, եղավ, այդ այնց աթարի պայ եք սաղդ դառնալու, սկամ բան, մերսի, այսօրվա լայվը այսքան էր, ոչ մի ողբ, ոչ մի սուկ, ոչ մի չգիտեմ ինչ, արժանապատիվ, մեր բոլոր հերոսների, բոլոր սխրանքների շարունակորդն ենք մենք, գլուխներս բարձր, հանուն հայ ազգի, հանուն մեր Արարատի, նրանց մաման, նրանց տիրոջ մայրիկը վերցնում ենք ազգովին ու անում ենք այն, ինչ որ պետք է անել դավաճանների հետ, այսքանը, մերսի ձեզ, լավ եղեք, բարի գիշեր ձեզ, Ֆրեդին էլ ասում բարի գիշեր